կամ գոնե հիմա հենց կանգնել ու ստուգել, մի ծառում են հոդերը, կարող է մեղավորը լինի լյարդը եւ լեղու կանգը կամ արմունկներն են թեփոտվում ու սևանում, նույնպես ուշադրություն ենք դարձնում լյարդի ստամոքսի մարսողական համակարգի աշխատանքին։ Անգամ լյարդը, լեղու հոսքը կարող է կապված լինել ձեր կրունկների, ցավերի եւ ճաքերի մաշկի որակային փոփոխությունների հետ։ Եթե մաքրում ենք ճիշտ օրգանիզմը, կարգավորում ենք լեղու հոսքը, անգամ հնարավոր է ներծծվեն լեղաքարային հիվանդության ժամանակ առաջացող քարերը։ Այո, դա թվում է ինչ-որ աբսուրդի ժանրից, բայց այսօր շատ օստեոպատներ, տարբեր նեղվիսցերալ մասնագետներ եւ անգամ շնչառական վարժություններ խորհուրդ տվող մասնագետները միշտ ապացուցում են, որ ստոցանիական ճիշտ կծկումները, այսինքն, երբ որ դուք ճիշտ եք շնչում եւ լեղին սկսում է ճիշտ արտահոսել, հնարավոր է ճիշտ նյութափոխանակության կարգավորումը շատ արագ բերի մաքրման։ Նաև ուշադրություն ենք դարձնում տարբեր պիգմենտացիաներին։ Շատ են սիրում լեղուղիներում կուտակվել սնկային հարուցիչներ, միաբջիջներ, պարազիտար, թունավոր հարուցիչների թրթուրային ձևեր եւ դրանց բոլորի պատճառով եւս կարող են կուտակվել արգասիքներ, որոնք էլ խցանեն կամ բերեն լյարդի ֆիլտրացիոն ֆունկցիայի խանգարման։ Արդյունքում դուք ունենում եք պիգմենտացիաներ մաշկի վրա, որը կարող են ասել, որ առաջացնում է կամ լյարդը կամ սնկային ախտահարումը։ Մի խոսքով, անհրաժեշտ է նախ ճիշտ հետազոտել օրգանիզմում ինչ վիճակում է ձեր միկրոֆլորան, բայց սովորաբար անալիզները բակտերիոլոգիական իդեալական պատկեր կարող են չտալ։ Եվ թունավորման մակարդակը եւ լեղու հոսքի մկանային կծկման վիճակը ստուգելու համար ես խորհուրդ եմ տալիս անցնել իրիդոսկրին թեստավորում կամ գոնե հիմա հենց կանգնել ու ստուգել, մի ձեռքը դնել որովայնին, մյուսը կրծքավանդակին ու կատարել խորը շունչ արտաշունչ կամ ուղղակի գիտակցաբար նայեք, որ մասով եք շնչում, վերևով թե ներքևով։ Եթե շնչում եք վերևով, ուրեմն ստոցանին չի աշխատում եւ հաստատ լեղու կանգի խնդիրներ ունեք։ Եվ առավել ևս, եթե ձեր աշխատանքը նստակյաց է, դուք անընդհատ մեքենայի ղեկին եք, համակարգչի առջև եք, բնականաբար դուք կունենաք ստոցանում ոչ ճիշտ շարժ եւ լեղու կանգ։ Սկսենք ակտիվացնել լեղու հոսքը։ Զանգահարում ենք, գրանցվում ենք իրիդոսկրին թեստավորման, եթե Հայաստանում եք, իսկ եթե գտնվում եք այլ երկրում, մենք անցկացնում ենք օնլայն թեստավորում։